Կարինե, գիտես ինչն է զայրացնում, որ չես աշխատում։ Չգիտեմ, շատ տաղանդավոր մարդիկ կան, ովքեր չաշխատելով իրենց տաղանդը կորցնում են։ Միգուցե դու դրանցից մեկն ես։ Դու կարող ես սպարել, հաստատ կարող ես, բեմից շատ լավ ես նայվում, բայց բացարձակ չես աշխատում։ Չգիտեմ, ես ինչ որ ներկայացրեցիր համարիդ մեջ, ես զգացի, որ կարող ես ինչ որ բաներ անել, բայց ընդհանուր դու գիտես ինքդ էլ, որ աշխատասեր չես։ Բայց, դու ժուրիի կարծիքով անցել ես հաջորդ փորձնահավերին։ Ժուրին ճիշտ են ասում, որ պիտի աշխատեմ, պիտի աշխատասեր լինեմ, այդ բանով էլ կաշխատեմ այսօր։